Մեր ուղերձից հետո, երբ մենք հայտարարեցինք, որ ՔՊ-ն եւ Փաշինյանը կորցրել է ազգային ժողովի 3/5-ը եւ հնարավորություն չունի Ալիևի պատվերով այլևս սահմանադրություն փոխել, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընտրել է երկու տեղամաս, որտեղ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ամենաշատ ձայները ունի, եւ այդ տեղամասերի արդյունքները չեղյալ է հայտարարել, քանի որ իրապես եղել են այնտեղ զինվորների քվեարկումներ ու եղել են նույն բանը հարյուրավոր ուրիշ տեղեր նույնպես, բայց այս երկու տեղերն է դա արել, որտեղ որ ԲՀԿ-ն ունի շատ ձայներ, դրանով իսկ զրկում է ԲՀԿ-ին անցնել ազգային ժողով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կատարեց նոր մասշտաբի խուժանություն։ Իրականում ինչ տեղի ունեցավ, որքան փորձեցին գողանալ քվեները, սխալ գրանցել, որպեսզի երրորդ ընդդիմադիր ուժը խորհրդարան չհասնի, վերջնահաշվարկի արդյունքում Բարգավաճ Հայաստանի ձայները բավարարային, որպեսզի անցներ խորհրդարան։ Տեսնելով, որ այս ճանապարհով այլևս հնարավորություն չկա կանխարգելելու, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը երկու տեղամասերում, որտեղ Բարգավաճ Հայաստանը ուներ 200-ից ավելի քվեներ, այդ տեղամասերի արդյունքները ճանաչեց անվավեր։